Ուրախություն են ձի, արիտ ունենալ, որպեսի ասիցո խոսքը պաժնեքցիմ ձեր հետ, այս է գիեցի մեջ ես, իմ ուսանած օրերուս արդեն երկար ծառայություն ըրի և անոր համար այս է գիեցին, անդամները, անհատները ինձ համար հատուկ դեղ ունին և շնորհակալություն պատվելի այս գեղեցիկ առիթին համար։ Այսօրվա ասիցո խոսքին ընդերցանությունը և անոր բացատրությունը մեզի գուկա, դեր Իսուս Քրիստոսի ավետարաններեն, ավետարանը Ղուկասու առաջին գլուխ 26-38-ը համարները, անոնք որոնք գուզեն հետևիլ, այս հատվածը կգտնվի Նոր Գդագարան էջտիվ 76. Դեր Իսուս Քրիստոսի ավետարանեն, ավետարանը Ղուկասու առաջին գլուխ 26-38-ը համարները, Նոր Գդագարան էջտիվ 76. Լսենք Աստծո խոսքը. Վեցերորդ ամսում մեջ, Գաբրիել հրեշտակը Աստուծմէ ղրգվեցավ Գալիլեայի մեկ քաղաքը, որուն անունը Նազարեթ էր, գույսիմը մարդումը նշանված, որուն անունը Հոսեփ էր, Դավիթին դունեն, անգույսին անունը Մարիամ էր, հրեշտակը անոր երդալով ասավ, ողջույն քեզ, ով շնորհակալ գույս, դերը քեզի հետ է, թուն գիներուն մեջ օրհնյալ ես։ Մարիամ զանիգա տեսնելով, անոր խոսքին վրա շփոթեցավ, ու ինքն իրեն գմտածեր, թե ինչպես բանը պիտի ելա այս ողջույնը։ Հրեշտակը անոր ասավ, մի վախնար, Մարիամ, վասնզի Աստուծո մեջ շնորհք կդար, ահա պիտի հղանաս, ու որդիմը պիտի ծնանիս, և անոր անունը Հիսուս պիտի տնես, անիգա մեծ պիտի ելա, ու բարձյալին որդի պիտի գոչվի, դեր Աստված անոր պիտի դա իր հորը Դավիթին աթոռը, ու Հակոբին դանը վրա հավիտյան պիտի տակավորե, անոր տակավորությունը վերջ պիտի չունենա, Մարիան մսավ հրեշտակին, ինչպես պիտի ելա այդ բանը, որովհետև ես այր մարդ չեմ գիտեր։ Հրեշտակը պատասխան տալով ասավ անոր, Սուրբ Հոգին պիտի քա քեզի, ու բարձյալին զորությունը քո վրատ հովանի պիտի ելա, ուստի այն քեզ մեծ նանելու Սուրբը Աստուծո որդի պիտի գոչվի, ահա քո ազգականդ եղսապետ, անիգայալ բարավուճանը ադենը արուզավագոմը հղի է։ Ասիգա այն ամուլ ըսվածին 6-րդ ամիսն է, վասնզի Աստծոքով բնավ անհնարին բանը չգա։ Մարիամ ասավ, ահա ես դերոջ աղախինն եմ, քու ասածիդ պես թող ըլլա ինձի, ու հրեշտակը անորքով են գնաց։ Թող դեր օրհներ Սուրբ Խոսքին ընթերցանությունը աղոթենք։ Մեր բերնին խոսքեր ու սրդին խորհուրդները քո առջևդ ընդունելի լան ով դեր, մեր վեմը ու բրգիչը, ամեն։ Շփոթը և անագնգալները ընդհանրապես հաջելի չեն։ Թրական գոմեն գսիրենք գարկմը բարականերու մեջ անագնգալներ, բայց ժխտականը ընդհանրապես չենք սիրեր, և շատ մարդ նույնիսկ թրական անագնգալներն ալ չեն սիրեր, որովհետև անագնգալը և շփոթը, այս երկուքը միասին մեր սովորական վիճակեն դուրս կհանեն մեզի։ Գիտենք, որ այս հանգրվանի մեջ ասիկ պիտի կա, անգետ այս մեկը պետք է լա, երբ որ դասը քայլերը գիտնանք մեր դրամապանական մտածումներու մեջ, մեզի տարբեր հանգստություն մգուտա մեր սրդին և մեր մտքին մեջ, գիտնալու թե մեր հաջորդ որոշումը ինչ պետք է լա։ Գսիրենք գիտնալ եգող բարակաները, գսիրենք ըմբռնել և գիտնալ թե հաջորդ ինչ պիտի լա, որպեսի անոր համեմատ մենք կյանքի որոշումը առնենք, որպեսի ամբողջ հանգրվանները սահուն ընթանա։ Մարդուն խելքը դրամապանական մոտեցումը գսիրե, մարդուն խելքը գսիրե ամեն ինչը հասկնալ, ամեն ինչը իշխանության դագը առնել, որպեսի ինքը ըլլա որոշում առնողները եգող հանգրվաններուն։ Ես դարիներու ընթացքին
ոչ հիմա, ժամանակին ջադրակ շատ կսիրեի խաղալ, եւ կարեւոր բաներն մեկան էր, որ թիմացինին շփոթության ենթարկես։ Եվ եթե ենթարկես շփոթության թիմացինին, եւ եթե թիմացինը չմբռնե եղած դեպքը, այն ադեն արդյունքը դրական գլա իմ գոմս։ Այս մեկը գլա պատերազմներու մեջ, այս մեկը գլա ամեն կյանքի հանգրվաններու մեջ։ Թյուրին վիճակը այն վիճակն է, որ մենք կհասկնանք, թյուրին վիճակը այն վիճակն է, որ մենք կմբռնենք եւ գիտենք հաջորդը ինչ բերենք։ Եթե ասոնց մեջ շփոթը գմտնե, այն ադեն մեր միտքը գխախտի եւ գսկսի չկումարել եղածը, մինչեւ որ այն հանգրվանին հասնի եւ կումարի։ Եվ եթե դու կումարես մեր խելքի եւ այսալ մեր խելքին հիանալի մասն է, թե որքանով որ նոր բան մգուքա, մեր խելքը կարողություն ունի ժամանակի ընթացքին ըմբռնելու եւ այն մեկը սովորական դարձնելու, բայց մինչեւ այդ մեկը բադահի գրնա մեր խելքը շատ շփոթի եւ իրար անցումի հասնել, եւ անիկա գրնա նաեւ մեզի ուրիշ մտահոգություններու առաջնորդ է, մտքի խանգարումներու առաջնորդ է, եթե ուշանա մեր խելքը ըմբռնելու, գրնա մեր խելքը նույնիսկ գործընծնե իր առողջ վիճակը։ Ասոնք բնական բարականերեն կգարձեն բոլորսալ, կհասկնանք եւ կմբռնենք, թե ասի մեր ուզածն է, մենք ուզենք գիտնալ վաղը ինչ վիրելա, ուզենք գիտնալ մույսօրը ինչ վիրելա եւ անոր համար որոշումներ կառնենք։ Եվ մարդկությունը ընդհանուր իր կորձերում մեջ ալ այդպես, այսօր վաճառական մը ուզե գիտնա, թե որքանով աբրանք կրնա ձախել, որպեսի գիտնա եւ անոր համար մտքնում մնա։ Աշագերտը գուզե գիտնալ քնուճան ինչ հարցում բերի կա, որպեսի միան այն հարցումները սորվի։ Գուզենք գիտնալ քալիքի ինչ է, որպեսի պատրաստվենք անոր համար եւ ադոր հատուկ պատրաստությունը գտնենք։ Ավետարանը զգուգասույի առաջին գլխում 26-38 համարները, որ ընթերցեցինք, Մարիամին պատմությունը գտեսնենք, որուն ընթացքին այս իրականությունը գոյություն ուներ։ Մարիամ շփոթիմը հանդիպեցավ։ Գրնանք երևակայել վիճակը, թե ինք նստած էր գրնալա սենյակի մեջ, չեմ գիտեր ինչով կսպաղեր այդ վարգյանին, եւ հանկարծ հրեշտակը գերեւի, եւ սովորական եւ բնական վիճակը Մարիամին բարակային ամբողջովին կհանգարվի, որ անիկա գրնա, եւ այս դեպքը Մարիամի ամբողջ կյանքը կփոխի։ Այս դեպքի բադահաձը նման Մարիամը ինչ որ գաբրեր անդի առաջ փոփոխության ենթարկվի եւ ուրիշ կյանքի մը արչեւ գմտնե։ Ձանր վիճակ մնե, բամ երևակայինք, թե մենք Մարիամին դեղնենք, եւ մեկ անգամ են հրեշտակը գերևնա, եւ մեզի գսե, որ Աստուծո ձնող կբիրելանք։ Ասիկաշ ոչ թե շփոթի մը արիտե, այլ մեծ շփոթի մը արիտե, եւ ուրախ եմ, որ ավետարանը ինչ միան շփոթ փարը կործածած է այստեղ։ Գարձեմ, որ շփոթ փարը քիչ է, բացադրելու թե ինչ լալու էր Մարիամին վիճակը, երբ այս մեկը լսեց։ Այսօր մենք գիտենք Մարիամ իբր օրինագելի անհատմը, բայց այն օրերուն ինքը չէր գիտեր, թե ինքը օրինագելի անձը բիդելար պատմության մեջ։ Ուրեմն իրեն համար շփոթության մը արիթ էր։ Եվ եթե շփոթության կհանդիպի անձը, ամեն մեկը դերցակ մը կարդահայտվի, մարդիկ չեն գրնար խոսիլ, մարդիկ կփախին, մարդիկ հարցումներ կսկսին հարցնել, մարդիկ ամեն մեկը դեսակ մը արդահայտություն կունենա։ Մարիամ ուզեց հասկնալ եղածը ինչ է, եւ դրամապանականի դարձուց հետաքրական էր Մարիամի մոտեցումը։ Առաջին անգամ երբ հրեշտակը սա պիտի եղանաս եւ Աստուծով մայրը պիտի ելաս, 34-րդ համարի մեջ Մարիամին պատասխանը գուկա, ինչպես պիտի լա այդ բանը, որովհետեւ ես այր մարդ չեմ գիտեր։ Մարիամ դրամապանական պատասխան ուզեց, որ ասի սովորական մարդկային ցևը չէ, ես դագավին ամուսնացած չեմ, դագավին իմ ամուսինից չեմ ճանցած, ուրեմն ինչպես պիտի ունենամ այս զավակը, եւ Աստուծո հրեշտակին պատասխանը գուկա, ասելով թե հրաշքով պիտի լա այս մեկը։ Ուրեմն Մարիամին առաջին անդրադարձը վախը վախին հետ, անշուշտ վախծավը սկիզբը, վախին հետ հարցումը եկավ ըմբռնելու այս եղած վիճակը, որովհետեւ լուրջ հարց էր, եթե Մարիամ ինքը չմբռներ, թե այս եղածը ինչ է։ Գուզեր հասկանալ, թե ինչ է, որպեսզի անոր համեմատ շարնագե իր հաջորդ քայլը։ Եվ Աստծո հրեշտակը կբացադրե մանրամասնորեն, թե ինչ պիտի բադահի այս դեպքերում մեջ։ Աստծո հրեշտակը բացադրություն դմա Մարիամի, ասելով, թե այս մեկը Մարիամի կամ մարդկային ուժերեն եւ իշխանություններեն ավելի մեծ բան մը։ Աստված ինքն է, որ կփոխե բարականները, որովհետև հատուկ թեպ մը այսօր կներգայացվի մեզի։
Աստված ինքը ուզեց այս հանգրվանները փոխել, որովհետև իր միածին որդին աշխարհ պիտի գար, եւ գարձեք թե չուզեց սովորական մարդկային միջոցով լա այս մեկը, եւ ուզեց աստվածային միջոցով լա, բայց նորեն գնոճմը միջոցով ղացած։ Եվ այնպես խոստումը գուկա Աստուծո, Աստուծո հրեշտակին կողմեն։ Երբ Աստուծո հրեշտակը գերևի Մարիամի, Մարիամ գվախնա, գսե հրեշտակը ինչ որ բիդեսե, Մարիամ հարցումը գհարցնե, հրեշտակը գպատասխանե, գուկա հաջորդ հանգրվանը Մարիամին որոշումը։ Աստված մարդկության փրկության ընթացքին գնդրե մարդիկ, որպեսի իր գործը կատարեն, բայց նաև ազատություն ալ գուդա մարդոց, որ ընդրեն, եթե գուզեն Աստուծո գործին մեջ բաժին բերել կամ ոչ։ Մարիամ ստիպված չէր այո ասելու այսօր, ասոր։ Երբ Մարիամ այս վիճակին հանդիպեցավ, երկու բարականեր կամ երկու տեսակ ընդրություններու դիմաց գտնվեցավ։ Առաջինը գրնար մերժել Աստուծո այս առաջարկը, ասելով, թե այս մեկը ինձ համար շատ ծանր բան մնե, ես չեմ գրնար ըմբռնել, չեմ գրնար ընդունիլ և կարողություն չունիմ այս պատասխանատությունը շարգելու, ինձի գներես ուրիշին դուր այս գործը։ Ասի առաջին բնական պատասխանը գրնար լալ և կգարձեմ մեծամասնության մարդիկ այս պատասխանը պիտի նախընտրեին, դալ եթե այսպիսի վիճակի մեջ գտնվեին։ Մեծ պատասխանատվություն է, որ այս զավակը Աստծո որդին պիտի լա, ալ ինչ կնշանակի մեկը չի գիտեր այդ օրերում, հիմա մենք գիտենք ինչ կնշանակի։ Մենք ուրախ ենք Տեր Հիսուս Քրիստոսի աշխարհ գալով, բայց այդ օրերուն Աստծո որդին աշխարհ պիտի գա, Աստված աշխարհ պիտի այցելի, ինչ կնշանակի, և իմ միջոցովս պիտի լա Մարիամ, այսինքն Մարիամ, ինչ իմ միջոցովս պիտի լա այս մեկը, լուրջ մտահոգության մը հարց է։ Ասի մեկ գարելիություն մնար, իսկ երկրորդ գարելիությունը, ընդունիլ Աստծո հրեշտակին ասածը, և բաժին բերել Աստծո թագավորության մեջ, նկատի առնելով, որ այս մեկը գրնար իրեն խնդիրներու առջև բերել։ Մարիամ ընդրեց երկրորդ գեցվածքը, ընդունեց Աստուծո կամքը և հանցնեց իր կյանքը Աստուծո առանց մտահոգվելու, թե ինչ ժխտական արդյունքներ պիտի գար։ Հիմա Մարիամին այս հղի եղած վիճակը ժխտական դվավորություններ չդվավ միջավայրի մեջ, չենք գիտեր, բայց վստահ եմ, որ դվավ։ Նույնիսկ եթե չի դվավ, Մարիամի մտքի մեջ ասի վախը լալու էր, թե մարդիկ ինչպես պիտի ըմբռնեն, որ Աստված եկավ և Աստծո որդին է, որ ես կշարգեմ, և ոչ թե Հոսեփին կամ ուրիշին որդին է, որ ես կշարգեմ։ Ասիկա մարդկային և միջավայրի լուրջ հարց էր, և Մարիամ եթե իր անձնական շահերը պիտի մտածեր, իսկապես ավելի լավ էր այս դեպքը չպատահեր իրեն։ Ճիշտ է, որ վերջը փառավորվեցավ, բայց այդ օրերուն և այդ վարգյանին իր շահին պիտի լար, երբ մերժեր Աստուծո այս առաջարկը, Մարիամ ինքն իր անձը և միջավայրի մարդոց մտածումները մեկդի տրավ, ընդրեց նեղ ճամփան, մենք գիտենք Տեր Հիսուս Քրիստոսի խոսքը նեղ և լայն ճամփան գա, ընդրեց նեղ ճամփան, գիտնալով, որ անգեյետք լույս մը գա, որն է Աստուծո ծրագրի մեջ ծառայություն և բաժին բերել։ Մարիամ ուզեց Աստուծո ծրագրի մեջ կարևոր բաժին մը բերել, և այսօր մենք 2000 տարի է ետք կհիշենք իրեն իբր օրինագելի անցմը մարդկության պատմության մեջ։ Այսօր մենք գանչված ենք լալու Մարիամին պես անձեր, օրինակ մը առնելու ենք Մարիամեն, որովհետև մենք ալ մեր կյանքի ընթացքին գունենանք վիճակներ, որուն մեջ սխալ ընդրությունը կամ ասուցում է հերանալը ավելի շահավոր գտվի մեզի, քան Աստուծո ճամփան ընդրելը։ Աստուծո ճամփան ընդրելը գրնա մեզի վնասներու ենթարկել, գրնա մեզի հալածանքի ենթարկել, կամ մարդիկ մեզ հարվածեն մեր հավատքի կյանքին համար, որովհետև գրնալալ մեր հավատքը անդրամապանական թվի։ Այսօր ընկերային ցանցեր, մանավանդ շատ տարբեր միջավայրներու մեջ, գխոսին այս մեկը, թե անդրամապանական գտվի մեր հավատքը, քրիստոնյական հավատքը։ Եթե Մարիամ այդ մտքերուն և այս մտածումներուն վրա որոշում առներ, ինքը պիտի գործընծներ այս իր հիանալի անունը և վիճակը, որ այսօր մենք կհիշենք, եթե մենք ալ այսօր, որովհետև գարկում բաներ անդրամապանական թվի մեր մտքերուն մեջ, որովհետև եթե Աստուծո կամքը դրամապանական չթվի աշխարհային կամքերուն, եթե Աստուծո թագավորությունը դարբեր թվի մարդկային թագավորություններուն մեջ,
մենք կրնալ աչիրությամբ հանցնվինք եւ ասենք, ասի իմ գիտնալիքս չէ, ես իմ ցերկերս մի լավ մայսնության։ Բայց ասված մեզի կգանչե լալու Մարիամին բեսանցեր, ինչպես Մարիամին կանչեց։ Ասված մեզ կգանչե որպես ելնանք բաժինը իր թակավորության մեջ։ Եվ մեր կորձը ինչ է, ընդունիլն է այս գոչումը։ Ամեն մեկս գոչում ունինք, եւ ոչ թե միայն գրոնական անձերն է որ գոչում ունին Աստծո թակավորության մեջ։ Ամեն մեկ անհատ, որ հավատացյալ է, իր հատուկ գոչումը ունի, բայց ինքը նախ պետք է ուզի հասկանալ այն գոչումը։ Մարիամ ուզեց հասկանալ եղածը ինչ է։ Աստված պատասխանեց իրան. Մենք ալ ուզենք հասկանալ, թե մեր Տերը ինչ է Աստծո թակավորության մեջ։ Երբ Աստված մեզ կմոդենա, հարցնենք իրեն, թե ով դեր ինչպես գրնամ ես քո թակավորությանդ մեջ, բաժին բերել այս աշխարհի մեջ։ Եվ եթե մեր անձնական շահերը մեկ գոմ տնենք, Աստծո պատասխանը լավ ձևով պիտի լսենք եւ պիտի ընդառաջենք Աստծո գոչումին։ Մարիամը ասավ. Ահա ես ձերոջը աղախինն եմ, քու ըսածիդ բես թողլա ինձի։ Ահա ես ձերոջը աղախինն եմ, քու ըսածիդ բես թողլա ինձի։ Մեր աղոթքներն ալ թողլան այսպես, երբ գաղութենք Աստծո գմոդենանք Աստծո, ինչ որ գխնդրենք վերջավորության ասենք, քու ըսածիդ բես թողլա ինձի ով դեր Աստված։ Այս խորհուրդները մենք ինչպես արդեն աղոթքի մեջ ալ պատվերի աֆին հիշեց, այսօր վերջին օրը եւ մենք գրնալալ վերակառուցենք անցնող դարվում մեջ ինչեր պատահեցավ եւ 2024-ին դիմաց կգտնվենք, անշուշտ գիտենք թիվը մենք գփոխվի, բայց մենք մարդկային գազմագերբություններով մեզի համար մեծ փոփոխություն մգրնա թվիլ 2024-ը։ Մեր հույսն է եւ մեր աղոթքն է, որ եկող օրերուն մեջ գրնալալ ավելի հանգիստ վիճակներում մեջ ապրենք, բայց այսօր ես պիտի խնդրեմ, որ մեր աղոթքներուն ցևը քիչմը դարբեր ձևով մոլենանք։ Փոխանակեսենք ով դեր Աստված այս դեպքերը հերացուր մեզ մե, գրնալ ասենք, թե ով դեր Աստված իմ Տերս ինչ է այսօրվա դակնապներուն մեջ։ Եվ ինչու՞ չէ, ասենք, ինչպես Մարիամը ասավ, քու ըսածիդ բես թողլա ինձի։ Մեր գամքեն ելնենք Աստծո գամքին երթանք եւ գրնալ այն ադեն մեր գյանքին եւ աշխարհին մոտեցում դեսանգյունները մեզ, մեր դեսանգյունները աշխարհին հանդեպ ամբողջովին գփոխվին եւ նոր եւ ավելի մեծ ծևով կտեսնենք աշխարհը, որն է Աստծո թակավորության մեջ մեր ընելիքը մարդոց եւ մեր շրջիներուն։ Թող Աստված օրհնի մեր բոլորը եւ առաջնորդե մեզ, որպեսզի հավատարիմ մնանք, դժվար է հավատարիմ մնալը մեր գոչումին, բայց Աստված ինքն է, որ մեզ զորացնե, երբ մենք իր մեջը խնդրենք զորություն։ Թող այս մեկը մեր օրերը օրհնեն եկող շրջանին մեջ եւ օրհնվինք Աստծո խոսքով։ Ամեն։